Այս պայմ են գտնում ենք պաշտպանության բանակի առաջնագծում, այստեղ տրամադրությունը շատ բարձր է, անձնակազմը իր առջև դրված մարտական խնդիրները կատարում է գերազանց մակարդակով, հակառակորդին պատճառելով ահռելի վնասներ, տղաների մարտական տրամադրությունն ու ոգին կարող եք արձանագրել հենց իրենց շուրթերից։ Այս պայմ դերության բան ողջ առաջնագծով մեկ մարտական գործողություններ են ընթանում, ամբողջ գումարտակը ծավալված է իր մարտակարգի տարերում, բոլոր իրենց խնդիրը տեղեկացված են, հիմնական խնդիրը առաջնագիծը պահելն է եւ ոչ մի քայլ պետք։ Սկզբունքով ամենակարևոր բանը համարում եմ նա, որ չունենք մի հատ ընկճված զինվոր, մի հատ դուխի ծնկած զինվոր, տղեկը պատրաստ է մինչև վերջի շունչը կռվելու։ Ստորաբաժանում մարտական խնդիրը կատարում է գերգերազանց, դեռ ասեմ ավելին, ես այդքան չէի սպասում, ինչքան իմ ենթակա ստորաբաժանումը կատարում է բոլոր կրակային խնդիրները, հակառակորդի նշանակետերը խոցում են գերազանց, ազնակազմի տրամադրվածությունը գերգերազանց մակարդակի վրա է։ Так, ինի նա թխոնը, քաթի չունի։